Բարև ձեզ, Տերուն Բանաձև նախագիծն է։ Նախագահական ընտրությունների նախապատրաստությունն ամբողջ թափով ընթանում է եւ արդեն ի հայտ են գալիս առաջին տեխնացուները։ Հայտնի է, որ առայժմ հիմնական տեխնացուներն են ՀՀԿ-ից Սերժ Սարգսյանը եւ Ժառանգությունից Ռաֆի Հովհաննիսյանը, բայց կան նաեւ մյուսներ, այսօր հայտնի է դարձել, որ նույն համայնքից առաջադրվում են երկու հոգի՝ Մարտիկ Սարգսյանն ու Հովիկ Աղազարյանը։ Այսօր մենք զրուցելու ենք նրանցից մեկի հետ։ Մարտիկ Սարգսյանը Ազդարար թերթի վերահիմնադիրն է, պնդում է, որ ընտրություններին մասնակցելու իր ցանկության հետևում ոչ մի քաղաքական ուժ չկա կանգնած։ Նախընտրական ծրագրերից եթե ընտրվի առաջին հերթին հանրաքվեով կհանի սահմանադրությունը, երկրի մայր օրենքը կփոխարինի Շահամիր Շահամիրյանի հայոց տուն աշխատությամբ։ Իր հիմնական մրցակիցն է համարում էպոսագետ Վարդան Սետրակյանին, մյուսները ուժեղ են։ Գիտի, որ շանս չունի, բայց նպատակ էլ չունի հաղթելու։ Գերխնդիր է համարում ազգայնական շարժում սկսելը, որին կմիանան գաղափարակիցները։ Նախագահական պայքարի Մարտիկ Սարգսյանի անհասկանալի բանաձևը։ Եվ այսպես տիկնակ եւ պարոննայք, բանաձևի տաղավարում է Մարտիկ Սարգսյանը, նախագահի տեխնացուի հավակնորդ։ Բարի երեկո։ Որքան հասկացա, դուք հասկանում եք, որ դուք շանս չունեք հաղթելու, դուք հասկանում եք, որ ձեր առավելագույն մրցակիցը Վարդան Սետրակյանն է, բայց միևնույն ժամանակ ցանկանում եք առաջադրվել ինչու։ Որքան ես հասկացա, դուք այդպես թարգմանել եք այն, ինչ որ ուղղակի իմաստով լսել եք։ Ես շանս ունեմ հաղթելու, իմ առավելագույն մրցակիցը արդեն Վարդանը չի, եւ ձեր ասածը կարող եմ հանգիստ մերժել։ Այսինքն դուք ցանկանում եք հաղթել ընտրությունները։ Իհարկե։ Ինչ։ Միանշանակ։ Ով է ձեզ ընտրելու։ Իմ էլեկտորատը։ Ով է ձեզ։ Ազգայնական այն մարդիկ, որոնք իսկապես զգում են, որ իրենք հայ են, եւ որոնք իսկապես պետք է մաքրվեն շատ եւ շատ օտար աղբերից, այդպես կարելի ասել, եւ հայավարի ընտրեն, հայավարի ապրեն ու հայավարի կառավարեն երկիրը։ Սա երևի շատերի համար նոր բան է, նորույթ է, ազգայնականությունը նորույթ չի, բայց իմ ասածները կարող են նորովի հնչել, բայց իրականում ժամանակի ընթացքում 20 տարի առաջ ասել է Պարուհ Հայրիկյանը, դուք որևէ նոր բան չեք ասում։ Պարուհ Հայրիկյանը իմ լավագույն ընկերն է, այս թեմայի շուրջ մենք մինչև հիմա բազմիցս զրուցել ենք, նա տանում է անկախության գաղափարը, նա տանում է ազգայնականության թևով այդ գաղափարը, բայց Պարուհ Հայրիկյանի հետ համամիտ է եւ միանշանակ որևէ կուսակցություն պաշտպանում են։ Առայժմ ոչ, բայց կուսակցական հայտեր ունեմ։ Որտեղից։ Իրենցից։ Երբ որ ես գրանցվեմ, այն ժամանակ բաց իրենք էլ կհայտարարեն, ես էլ։ Ես որքան հասկանում եմ, դուք Սուրենավանից եք։ Սուրենավան գյուղից, այո։ Եվ ձեր գյուղից էլի մարդ է առաջադրվում։ Այո, Հովիկ Աղազարյանը։ Ով է նա։ Գիտնական, մարտական ուղի ունեցող եւ արդեն քաղաքական ուղի անցած նախկին դաշնակ քաղաքական գործիչ։ Նախկին դաշնակցության անդամ։ Այո, դաշնակցության նախկին անդամ։ Դուք մանկության ընկերներ եք, հարևաններ եք։ Բացառիկ եւ լավագույն ընկերներ։ Եվ նա մեր այդ նորաստեղծ գյուղի լավագույն ներկայացուցիչներից է։ Միայն նրանց ընտանիքը 3 ոսկե մեդալակիր է տվել դպրոցում։ Եվ որքան հասկանում կա նաեւ երրորդը, որ ցանկանում է առաջադրվել։ Կար նաեւ երրորդը, բայց կանք առայժմ երկուսս։ Ինչու եք ցանկանում նախագահական ընտրությունները վերածել խեղկատակության։ Ով ասաց ձեզ։ Ես եմ ասում։ Դա ձեր հարցն է։ Այդ ձեր հարցը ով է ձեզ գումար տվել կատակելու մի ամբողջ ժողովրդի ամենակարևոր ընտրության հետ։ Ով ասաց կատակել։ Կատակում են այն մարդիկ, որոնք իսկապես սխալ են մոտենում եւ չեն հարգում հասարակ մարդկանց։ Ես ներողություն։ Ես հասարակ մարդկանց ընտանիքից եմ, մի րոպե, ձեր հարցը։ Այո, եւ ես հասարակ մարդու ընտանիքից եմ։ Ես հասարակ մարդու ընտանիքից եմ, ես ավարտել եմ պատմակուսակցական բաժինը, ես ունեմ մարտական շատ հարուստ կենսագրություն, քաղաքական կենսագրություններ ունեմ։ Բազմից ընտրվել եմ եւ ավականու անդամ եւ դեպուտատ, ինձ այդպես ֆրոնտում այդպես էլ ասում էին դեպուտատ։ Եվ ես կարող եմ շատ լավ արտահայտել։ Վերջին 10 տարում ես հիմնականում դասավանդել եմ եւ աշխատել եմ վետերանների հետ։ Ես դասավանդել եմ դպրոցներում, դասավանդել եմ Կալկաթայում, Ջեմարանում, դասավանդել եմ հնդկական պետական համալսարանում, որտեղ դասավանդել եմ, մատուցել եմ ցեղասպանություն եւ Արցախյան պատերազմ անգլերեն եւ ռուսերեն լեզուներով։ Հիմա ես այնտեղ պաշտպանել եմ առաջնաշրջանը, պատրաստում եմ պաշտպանել գիտական երկրորդ աստիճանը։ Ով է ձեզ տալիս գումար այս ընտրությունների մասնակցելու համար։ Տվողը տալիս է։ Ով է նա։ Ինչու ով է նա։ Երբ որ այդ գումարը ես կվճարեմ, բացարձակ։ Չէ, դա ընտրողների համար պետք է լինի թափանցիկ, որ իմանան դուք գուցե տվողը անհասկանալի քաղաքական ուժ է կամ մարդ է արտաքին քաղաքական ուժ չի, դրսի փող չի, դա հենց ընտրողների փողն է։ Հասկանում եմ, իսկ ով է նա։
Ինչու եք հարցնում ով են։ Որովհետև պետք է ովքեր են նրանք, հարյուրավոր մարդիկ են, հարյուրավոր իմ ընտրողների, իմ ընկերների, իմ բարեկամները, որոնք արդեն դրամագլխի մեծ մասը հավաքել են, շուտով դրամագլուխ կլրանա։ Դա ամենահեշտ հարցն է։ Այն նախքին ձեր առաջին հարցը, որ դուք այդպես խեղճատակի ձևով տվեցիք, այդ հարցին անդրադարձեք, ոչ թե գումարին։ Այո, եկեք դրան անդրադառնանք, պարոն Սարգսյան, նախագահի ընտրությունները եւ նախագահի թեկնածուները որոշակի առումով ներկայացնում են այն ազգի հավաքական թիմը կամ մարդկային ռեսուրսները, որոնք կարող են կառավարել երկիրը։ Դուք, որ գոնե վերջի 10 տարում անհայտ եք եղել հայ հասարակությանը, մամուլի էջերում չեք հայտնվել, որևէ քաղաքական նախաձեռնությամբ հանդես չեք։ Թույլ տվեք ավարտել։ Ես գոնե վերջի 15 տարին քաղաքականություն եմ լուսաբանել, ես ձեզ չեմ ճանաչել։ Դուք գուցե Կալկաթայի հայ համայնքին եք ծանոթ, բայց ոչ հայ հասարակությանը։ Ասացեք, խնդրեմ, ինչու եք ցանկանում դեվալվացնել, արժեզրկել երկրի ամենակարևոր ընտրությունները ձեր մասնակցությամբ, ընդ որում մասնակցությամբ, որը շատ ավելի նման է ուղղակի ծիծաղի ու քմծիծաղի, ոչ թե ընտրության նկատմամբ, այլ մեր բոլոր քաղաքացիների նկատմամբ։ Ով է ձեզ իրավունք վերապահել մի ամբողջ ժողովրդի ուղղակի ձեռ առնել։ Եվ ամենակարևորը, ով է ձեզ իրավունք վերապահել կասկածելի հայտարարություններ անել, որ սահմանադրությունը կլուծարեն եւ շահան-շահնույթ սահմանադրությունը առաջ կտանեն։ Ասացեք, խնդրեմ, սա ձեզ համար երկիր է, թե խեղճատակություն։ Դե հիմա դադարեցրեք ձեր խեղճատակությունը եւ լսեք ինձ։ Երբ որ ես 75 թվականին սկսել էի մարդկանց հետ այդ Ղարաբաղյան անկախության շարժումը, դուք այն ժամանակ լուսաբանում էիք։ Երբ որ ես 92-96 թվականներին մի քանի անգամ մի կերպ փրկվելով պայքարում էի մահապարտների գումարտակով Մարտակերտում եւ հրաշքով կենթանի մնացի ու գերությունից դուրս եկա, այն ժամանակ դու լուսաբանում էիք։ Երբ որ ես դրանից հետո փառավոր ձևով ղեկավարում էի վետերանների միությունը, երբ որ ես դրանից հետո պայքարում էի, դուք քաղաքական գործիչ չեք։ Ներողություն։ Չէ, դուք քաղաքական գործիչ չեք, կարող եք շատ ազնիվ կենսագրություն ունենալ։ Ներողություն։ Չէ, պարոն Սարգսյան, դուք կարող եք, չէ, ստոպ։ Իմ ծրագիրը ես եմ հարցնում, ոչ։ Հարցը տվեցիք։ Չէ, մի րոպե, հարցը հետեւյալն է։ Չէ, հարցը իմն է։ Դուք հարցը տվեցիք, չէ, հարցը հետեւյալն է։ Դուք կարող եք ունենալ փառահեղ կենսագրություն, դա որևէ մեկը չի նսեմացնում կամ ստորացնում։ Դա բավարարում է ինձ։ Չէ, բայց դուք պետք է ունենաք նաև քաղաքական կենսագրություն։ Եվ իմ քաղաքական գիտելիքները, որ շատ-շատերից, որ իմանացած են ազգային ժողովում, գումար տալիս որպեսզի արժեզրկելու ընտրությունները։ Ասեք, դա է կարևոր, եւ ոչ թե այն, թե դուք ինչ կենսագրություն եք ունեցել, որովհետեւ փառք ու պատիվ, եթե մասնակցել եք Ղարաբաղի ազատագրմանը։ Ոչ թե մասնակցեմ, այլ շարունակեմ մասնակցել, հիմա էլ ես այլոն գլխավոր հարցը, ով է ձեզ գումար տալի, որպեսզի Սուրենավանը դառնա այս ընտրությունների գլխավոր, այսպես ասած, headliner-ը։ Headliner չի Սուրենավանը։ Սուրենավան ավելի փառավորող ունի, քան թե շատ մեծ քաղաքներ։ Ասացեք, ով է ձեզ ֆինանսավորում եւ գումար տալիս։ Դուք ասացեք, որ ձեզ գումար են տալիս եւ ընկերներին, բարեկամների գումարն են։ Ինչու համար եք ցանկանում, դուք գիտեք, որ դուք չեք ասել։ Դուք ասուլիսի ժամանակ հայտարարել եք, որ ես հայտարարել եմ այն, ինչ որ ունեմ։ Այսինքն դուք հայտարարել եք, որ ես գիտեմ, որ ես չեմ, որ մյուս տեխնացուները ինձանից ուժեղ են եւ իմ հիմնական տեխնացուն Վարդան Սեթրակյանն է։ Դուք դա հայտարարել եք։ Ես հարգում եմ Վարդան Սեթրակյանի էպոսը որպես ազգայնական մեծագույն գաղափար։ Դա եմ հայտարարել։ Չէ, դուք հայտարարել եք, որ ձեր հիմնական մրցակիցը Վարդան է։ Ես շատ հայտարարություններ եմ արել։ Դուք ընտրում եք հատուկենտ այն հայտարարությունները, որը ձեզ հարմար են։ Չէ, ես ընտրում եմ այդ հայտարարությունները, որոնք դուք են տալիս ձեր գործողությունների հիմնական նպատակը։ Իմ գործողությունների հիմնական նպատակն է ազգայնական ակունքը բացել եւ ազգայնականությունը որպես առանձին քաղաքական ոճ մտնել քաղաքականության մեջ։ Դրա համար պարտադիր է մասնակցել բոլոր տեսակի ընտրություններին, բոլոր տեսակի ակցիաներին եւ քաղաքական գործողություններին, որ հետո պետք է անեն ազգայնական տղաները։ Անպայման պետք է անեն։ Թողել են համեստ են եղել, թողել են հանգիստ։ Հանրապետականը չունի ազգայնական։ Ունի շատ լավ ազգայնական ղեկավարներ ունի, առաջնորդներ ունի, գերազանց տղաներ ունի, բայց ինչ որտեղ նաեւ բացի թողի վիճակում է։ Բոլոր կուսակցություններն են, ինչ եք ցանկանում անել, բացի նրանից, որ Շահան Շահնուրի սահմանադրությունը։ Շահան Շահնուրի սահմանադրությունը, Շահան Շահմիրյանի սահմանադրությունը, Հայոց տունը, դա առաջին սահմանադրությունն է աշխարհում, որը կարող է որոշ վերապահումներով եւ որոշ ձևաչափեր ավելացնելով շատ վառ գեղեցիկ արտահայտեր ավելի հարթեր մեր սոցիալական այս ճգնաժամերը մեր կարելի է հանգիստ
այդ պարլամենտները հիմա ազգային ժողովը ավելի գործուն եւ արդյունավետ դարձնել։ Ես չեմ ասում ազգային ժողովը վատն է։ Պարոն Սարգսյան, դուք հասկանում եք, որ ձեր առաջադրմամբ դուք նաեւ որոշակի առումով ռիսկի տակ եք դնում այն կենսագրությունը, որ ունեցել եք։ Եվ ծիծաղելի դրության մեջ եք դնում ոչ միայն ձեզ, այլև այն մարդկանց, որոնց հետ շփվում եք, այլև այն շրջապատը, որտեղ հայտնվելու եք։ Երբեք եւ մի ասեք այդ, երբեք մի ասեք հասկանում եք։ Ես հասկանում եմ։ Ես հասկանում եմ, երբ որ գնացի պատերազմ, ես հասկանում եմ, երբ որ սկսվեց 70-ական թվականների խմորումները, ես հասկանում եմ այն բոլոր դժոխային վիճակները, որ ես անցել եմ այդ պատճառով։ Եվ հիմա դուք հասկանում եք, հիմա դժոխային վիճակ չի, հիմա շատ նորմալ երկիր է, շատ նորմալ։ Ով է ձեզ գումար տվել, որպեսզի մասնակցեք ընտրություններին, եւ ով է ձեզ դրդել, որպեսզի մասնակցեք ընտրություններին։ Դուք չափազանց մտավորական մարդ եք եւ չափազանց ծանրակշիռ կենսագրություն ունեք, որպեսզի գնաք այսպիսի ռիսկային օստաբենդերիզմի։ Ներողություն։ Սա օստաբենդերիզմ չի, օստաբենդերիզմ սարքում են այն մարդիկ, որոնցից շատերը պետք է չլինեին հիմա կառավարության մեջ, իշխանության մեջ եւ կան, եւ այլ լուսաբանողները, որոնք չպետք է լուսաբանեն եւ հիմա լուսաբանում են։ Յուրիսի սուր գեղեցիկ խոսքերը վերցնում են եւ փորձում են պիտակել ուզածը մարդու, թեկուզ մարդու, որ իր կյանքի գնով պատրաստ է ծառայել հայրենիքին, ի բարօրություն հայրենիքի։ Դուք պատրաստ եք նրան օստաբենդեր սարքել, ամեն ինչ սարքել։ Այո, որովհետեւ սա նախագահի ընտրություն է, սա համայնքային ընտրություններ չեն։ Համայնքի ղեկավարն էլ նախագահն է այդ համայնքի համար։ Սա էլ մեր մեծ համայնքն է, իսկ մեր համայնքի մի անդամը ես եմ։ Ես սրտի ցավով եմ մոտենում։ Ես այս համայնքի մեծ այս հանրապետության համար մի քանի անգամ եմ արյուն տվել։ Մի քանի անգամ։ Եվ որ դուք ծնված չեք, ես արյուն եմ տվել։ Դու հիմա եկել եք պատիվ ձեզ։ Փառք ու պատիվ։ Հիմա էլ փառք ու պատիվ, որ ես համարձակվում եմ մտնել այս պայքարի մեջ։ Դուք չունեք կենսագրություն, դուք բոլորին պետք է չունենամ, ավելի լավ։ Ավելի լավ, ես նոր կենսագրություն կբացեմ, ավելի մաքուր, ավելի գեղեցիկ։ Ով է ձեզ հրահարել, որպեսզի դուք մասնակցեք ընտրություններին։ Որովհետև ով կարող է լինել, որ ինձ հրահարի։ Ես ուրիշին կարող եմ հրահարել։ Ով պիտի ինձ հրահարի։ Ում եք հրահարել Հովիկ Աղազարյանին։ Հովիկ Աղազարյանը սեփական ուղին ունի։ Ինչպես պատահեց, որ երկու անհասկանալի տեխնացուներ նույն գյուղից առաջատար։ Հովիկ Աղազարյանը արդեն մասնակցել է, արդեն եղել է դեպուտատ եւ շատ փառավոր ձևով էլ մասնակցել, ես իրեն կողքին եմ եղել։ Արդեն 90-ական թվականին նա եղել է ազգային ժողովի դեպուտատ։ Ձեր ընտանիքը, ձեր առաջադրման մասին, նրանք ուրախ են, աջակցում են, թե դեմ են։ Իհարկե աջակցում են։ Իհարկե ուրախ չեն, դժվար է բոլորի համար, շատ դժվար է, շատ ծանր է իհարկե, բայց միաժամանակ իրենք նաև մտահոգված են, որ ամեն ինչ պետք է արվի։ Դուք 8 միլիոն ունեք։ Դա ամենափոքր հարցն է, ամենափոքր խնդիրն է, որ դուք տալիս եք, դրանից առաջ դուք ավելի մեծ խնդիրներ դրեցիք։ Իմ արժեք է, ձեր արժեք դրեցիք։ Տեխնիկական խնդիր, ասենք ասենք 8 միլիոնը կա, որպեսզի գրավը դնենք։ Եվ դուք մտադիր եք, որ դեկտեմբերի 25-ին տանել փաստաթղթերը։ Ինչ 25-ից հետո։ 25-ից հունվարի 4-ն է։ Այո, իհարկե։ Իհարկե պետք է տարվի։ Իհարկե պետք է տարվի։ Եթե ոչ, այդ 8 միլիոնը ես այսօր ասացի լրագրողներին, 8 ծրագրի մեջ կտնենք ազգայնական երիտասարդական ծրագրեր, որ այդ ծրագրերով ազգայնական գիտելիքների դասավանդում ազգայնական հայեցի։ Մեկ բառով։ Ինչ է նշանակում հայեցի։ Այն, որ ես կարող եմ հավատամքից կարդալ։ Ես հայ եմ եւ հպարտեմ դրանով, որ հայ եմ։ Իմ առարչական ցեղին ամնացորդ նվիրվելու եւ ծմա հավատարիմ մնալու ուխտ եմ անում աղա։ Ու երթնել ցեղից ոգուն երբեք չմեղանչել ուխտից դեմ։ Այն պատասխանը, որ ձեր այդ Սարքովի ինչեր այդ հարցադրումներին կա։ Դա բավական է, որպեսզի մաքրի ձեր բոլոր այդ հարցականները, որ դուք շարում եք ձեր առաջ, ոչ թե իմ առաջ։ Իմ առաջ մի հարցական կա՝ մնալ հայ։ Չկորցնել տեսակը, հայ տեսակը, ձեզանից որևէ մեկը ձեր ազգությունը չի վերցնի երբեք, դուք դրանով ծնվել եք ի սկզբանե։ Ներողություն։ Մեզանից որևէ մեկը չէ, մեզանից շատերը շեղվում են մեր արյան կանչից, մեր արյան տեսակից։ Դա հնարավոր չի շեղվել, դա արյան շեղվել են, դուք եք գիտեք, որ շեղվել են։ Դուք լուսաբանում եք, դուք բացի քաղաքականությունից կլուսաբանեք նաև այլ գույնի, այլ ձևի բարոյականություն, բարոյական նորմեր, վարք եւ կենսակերպեր։ Դուք գիտեք։ Պարոն Սարգսյան, ինչու եք ուզում մասնակցել ընտրություններին, ես դա չեմ հասկանում։ Ես ուզում եմ մասնակցել ընտրություններին, որ այդ ընտրությունների հենց նախագահի պաշտոնը, իշխանությունը ավելի հայեցի դարձնենք։ Սա է, սա հերանեկարային պլան է, ներողություն, սա հերանեկարային պլան է, սա հենց վաղը չի լինելու։ Սա կլինի կարող է տևել տասնյակ տարիներ, հենց Ղարաբաղյան շարժումը խմորվեց 30-40 տարի մինչև եկավ իր հաղթական ավարտին։ Հենց Արցախյան պատերազմը մինչև այդ խմորվեց 70-80 տարի, ինչ 70, 300 տարի Արցախյան
խնդիրը հիմնախնդիրը խմորվեց մինչև խմորում եք ազգայնականությունը առաջիկա ընտրություններից։ Այո։ Սա ոնց ասեմ, լուսավորչական քայլ է, սա մի իշխանատենչ քայլ չի, բերեք ոչ մի սուր հարցադրում մարքսիստական կամ այլ բնույթի չտնենք, ոչ էլ ազգայնամոլական, սա լուրջ, գեղեցիկ քայլ է, որը կարող ենք պահել միայն կյանքի նպատակով, կյանքի գնով։ Ես պատրաստ եմ կյանքի գնով այդ ակունքը բացել եւ տանել առաջ։ Ես կարող է չդառնամ նախագահ, բայց մեր շարժման մարտիկ հետագայում անպայման կկառավարեն երկիր եւ հայավարի։ Հիմա էլ ես երբեք չեմ ասել եւ չեմ ասի այս իշխանության վերաբերյալ որևէ հակակշիռ կամ որևէ հակասական երևույթ։ Այս իշխանության ղեկավարությունում կան շատ լավ մարտական ընկերներ ինձ, Սերժ Սարգսյանը նախագահ եղել է մեր մարտական ընկերը, ես շատ հավանում եմ եւ նրա նորմերը իշխանական եւ բարոյական ստանդարտները եւ բոլոր ստանդարտները։ Ես մեծագույն հավատանքով լրջությամբ եմ մոտենում բոլորին։ Ես հարգում եմ բոլորին։ Նույնիսկ այն տեխնացիներին, որոնք ձեր ասելով իզուր են դրել։ Ոչ մեկը երբեք այս քայլին իզուր չի գնում ամբողջ ժողովրդի առջև։ Ես երբեք չեմ կարող իմ հորեղբորը, որը հիմա բահ ձեռքին ջուր է անում, կամ իմ յուր ընկերոջը, որ հիմա խրամատներում կանգնած է որպես, ասենք, շարունակում է ծառայել, կամ մի երրորդին, որը հաշմանդամ բուժվում է, ես նրանց չեմ կարող շահագործել նրանց հավատը, նրանց մարդկությունը, նրանց մեկ ընտրական, 2-3 ընտրական ձայնը։ Ես երբեք չեմ կարող խաղալ դրանց հետ։ Ես հարգում եմ, ես խոնարհում եմ հատուկ բոլորի առջև, հատկապես հասարակ մարդկանց առջև։ Եվ ես ձեր սուր հարցադրումներով այդպես սկսելը, դա կարող է միայն ինձ PR բերել, ոչ մի վնաս չի կարող տալ։ Եթե ուզում եք այդպես սկսել, այդպես է շարունակեք ձեր լուսաբանումը։ Դուք արտակն եք, արտակել մնացեք։ Ես էլ Մարտիկ Սարգսյան եմ։ Ես կդառնամ Մարտիկ Սարգսյան։ Դուք արդեն դարձել եք արտակ, բայց աշխատեք ավելի Ավելի պատմակը որևէ մաքրվելու խնդիր չկա, խնդիրը ընդամենը հանրային պատասխանատվության մասն է հանրային պատասխանատվությունը եւ նախագահական ընտրությունները ուղղակի պատե առիթ չեն ինչ որ գաղափարներ առաջ տանելու համար 8 միլիոն դրամով դուք կարող եք 8 միլիոն դրամով դուք կարող եք ազգայնականությունը այնպիսի գովազդանել բոլոր լրատվամիջոցներով ավելի արդյունավետ ծախսել, քան մասնակցել ընտրություններին։ Սա գովազդ չի։ Սա առաջին լուրջ քայլն է, որ ազգայնականություն պետք է մտնի քաղաքականություն եւ վերջ։ Դա պետք է մտնի։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք զրուցում ենք Մարտիկ Սարգսյանի հետ։ Հիշեցնեմ, որ Մարտիկ Սարգսյանը Սուրենավանց գյուղից պատմաբան է, որը մասնակցում է կամ մտադիր է մասնակցել ընտրություններին։ Ինձ համար միայն մի բան է ցավալի։ Նախագահական ընտրությունները դա հասարակության, մարդկային ռեսուրսի եւ մարդկային լավագույն ռեսուրսի շտեմարանն է, որով նաեւ դատում են արտասահմանցիները մեր գործունեության եւ նաեւ մարդկային ռեսուրսների մասին եւ անկեղծ ասած ես չէի պլանավորել այսպիսի ագրեսիվ հարցազրույց այն պատճառով, որ բոլորը կարող են մասնակցել, բայց մյուս կողմից ցավ է, որ նախագահական ընտրությունները կարող են վերածվել ուղղակի անլուրջ միջոցառման, որը ուղղակի պետք չի թույլ տալ։ Ես չգիտեմ պարոն Սարգսյանի մտադրությունը որն է, տեսնենք թե ինչպես իրեն կդրսևորի ընտրարշավի ժամանակ, Արմյուզը ինչպես միշտ հավասարաչափ կլուսաբանի բոլորին ու նաև պարոն Սարգսյանի գործունեությունն ու հանդիպումները ընտրողների հետ։ Սա համառոտ դուք դիտում եք Արմյուզի բանաձևը, շնորհակալություն ուշադրության համար եւ ցտեսություն։